Ուշ ախտրեք։ Շնորհակալություն։ Պարոն Դալակյան, երբ մենք մեր հանձնաժողովում քննարկում էինք բալային համակարգը եւ նկարման օրենքը տեսախցիկներով, դուք հյուր էիք եկել մեր հանձնաժողով եւ հանձնաժողովի անդամներից բացի միայն դուք էիք մեր հետ վիճում եւ ասում էիք, որ մենք ծանրաբեռնում եւ լրացուցիչ բեռ ենք դնում վարորդների վրա, որ դա անթույլատրելի է։ Ես ամեն ինչ հիշում եմ, ինչ դուք ասում էիք։ Հիմա իմոտ հարց առաջանում, ինչ եք դուք բեռ դնում վարորդների վրա։ Կարծում եմ ցանկացած խելամիտ վարորդ գիտի, որ եթե եղանակը վատանում է, պետք է փոխի անվադողերը, որտեղ դա իր անվտանգության հետ է կապված։ Իսկ կարող է, օրինակ, մեզ վարորդներն ասեն, դուք էս ամեն ինչի մեջ խառնված եք, կարող է ինչ որ ներգրող կա, որ անվադողերա վերել չի վաճառում, դուք էլ օրենքով պարտադրում եք մեզ առնենք, մենք կարա տենց արդարացի մեղադրանք լինի մեր եւ ձեր նկատմամբ, որ մենք նման գործարք ենք անում։ Դրա համար ինձ հետաքրիր է, ինչ եք դուք ուզում օրենքով պարտավորություն դնել քաղաքացիների, վարորդների վրա։ Ես կարծում եմ, որ եթե իմ անձնական կարծիքն է հետաքրքիր, իմ անձնական կարծիքով ցանկացած խելամիտ վարորդ, հենց որ եղանակ արդեն գիտի պետքա վատանա, պետքա փոխի իր անվադողերը։ Ես առհասարակ չեմ էլ փոխում, ես ռեզինի անվադողեր եմ օգտագործում, չեմ էլ հանում, որովհետև դա անվտանգ է, կարող է գարնա եւ աշնան սեզոնին անձրև լինի եւ էլի վթարի պատճառ դառնա սահի։ Ես հասկանում եմ, ինչ եք ասում, լույսերի հետ կապված էլ չեմ հասկանում, ինչ են օրենքով անում ցերեկը միացնելու, որովհետև դա էլ տրամաբանորեն անվտանգություն է, տեսնում ես, միացնում ես։ Հիմա ասեմ, ես օրինակ տեսնում եմ ոչ պատասխանատու վարորդներ, որոնք երեկոյան ժամը 9-ին 10-ին 8-ը իրենք լույսերը չեն վառում ու լինում են վթարի պատճառը, այս դրա համար, որ լույսը չեն վառել իրենք, բայց ես ուզում եմ հասկանամ, ինչի եք դուք ուզում հենց դուք, որպիսի վարորդների վրա մենք լրացուցիչ տուգանք եւ բեռ դնենք։